Coanună, văd ce fac ce ghiti. Imanun, Ani, ce, Shushan, ce, elevi, Armine. Co, frazan haitni, bolore ghite, sa covar ce sa im apiaț ca țicne. Gândul meu, am lăsat ca stum, gumare stahsum, umeche sunt asmen mursa govazda, mursa sunt valientale. Isma blogger chica, vor ira videonele, scam tang, parji. Porat pagir. Vor porat pagir, dar când tineri glutvi. Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին, քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր, հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջ են սիրելի հետևորդներ, ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է Dubai's Blog-ը։ Ողջույն։ Բուրգեր։ Գնացինք բացահայտելու տավարի մսով լավագույն բուրգերը։ Վճարեցի 1000 Ընտրեցի խոզի մսից պանրային կծու, սպասեցի 5 րոպե, խմորը բարակ, իսկ համը հասարակ։ Շատ հետաքրքիր նորություն, որակյալ, համով և հագեցնող։ Հաստատ դուք եք որոշեք ու կիսվեք։ Սա Գովաշի մանկեղծ կարծիքն է։ Ինչպես ես։ Շատ լավ։ Հետաքրքիր է, որ քո անունը, թե դու ով ես իրականում, ոչ ոք չգիտի, որտեղից ես եկել, որտեղից հայտնվեցիր, ոչ ոք չգիտի, բայց քո ֆրազան հայտնի, բոլորը գիտեն, սա գովար չէ, սա իմ անկեղծ կարծիքն է։ Եթե դեմ չես, մի փոքր հասկանանք, ով ես դու, որտեղից հայտնվեցիր։ Okay, իմ անունը Անի, չէ, Շուշան, չէ, երևի Արմինը, որը 20-ը։ Անկեղծ։ Անկեղծ։ Քանի որ ես քո անունը գիտեմ, բայց Անին 20-ը։ Անին 20-ը, չէ, ես ասեմ, ինձ թվում է Անի շատ 20-ը։ Չէ, իմ անունը Dubai's Blog-ը։ Ու բայց Blog-ը մնա։ Շատ լավ։ Հետաքրքիր է, որ դու շատ անձնական ես սպահում քո տես անունը, թե դու օրինակ ամուսնացած ես, ամուսնացած չես, անձնական կյանքդ, որտեղից ես, ինչի հետ ադակապված։ Ինձ թվում է դրանից է սկսել, որովհետև ես իմ անձնական edge-ից չեմ սկսել։ Այսինքն իմ անձնական edge-ը կա եւ իմ անձնական շրջապատ մարդկանց էլ ունեմ իրենց այդ edge-ից մեջ եւ որոշեցի Dubai's Blog-ը ստեղծեմ ոչ անձնականի հետ կապված։ Սկսեցի առանձին edge բացել, բայց այդ edge-ի բացումը տևեց 2 տարի։ Լավ, արի հասկանանք սկզբնական շրջանում 2 տարի առաջ, օրինակ քո առաջին post-ը ինչ post-ը ա եղել։ Ես հաճախ եմ ռեստորան սրճարանները այցելում, քանի որ կենտրոնում եմ բնակվում ու ունեմ շուն։ Իր հետ շատ եմ քայլում դրսում ու դենք շրջապատ են ունեմ ընկերներիս հետ, իրանց հետ շատ եմ հանդիպում սրճարանում։ Այսինքն ստացվում է, որ ես անընդհատ փողոցում կենտրոնում քայլում եմ ու տեսնում եմ էսի բացվումը, էնի փակվումը, էսի ռիբրանդինգ այնում, էսի ստենց այնում ու տեսնում կենտրոնում ինչա կատարվում։ Ու դրանից գիտեի, որ այս ինչ տեղը բացվել է ու առաջին մի շաբաթվա ընթացքում գնում էի այդ վայրը, համտես էի անում, այդ դիզայնից ու ամեն ինչից վիդեո էի անում ու իմ ստորիով ցույց էի տալիս։ Ու տենց ստացվեց, որ իմ շրջապատի մարդիկ, իմ անձնական edge-ի ժողովուրդը սկսեցին հավատալ, որ իմ մոտ շատ լավ ստացվում ու ասում էին, որ դու պետք է քո բլոգը սկսես, դու պետք է դառնաս food blogger, շատ հետաքրքիր է ամեն ինչը ներկայացնում ու երբ որ ուզում են ինչ-որ ծնունդ անեն, միշտ ինձանից են հարցում, մենք ուզում ծնունդ անենք, կարծիքով որտեղ ենք, ուզում ենք SSS-ս վայրերից, չգիտենք որը ընտրենք, դու ասա որը։ Ինքը իրանից ինչա ներկայացնում ու ես որ ներկայացնում եմ, որ այդ վայրը կլասիկ է կամ այսպես այնպես է, ծնունդից հետո գրում են ինձ իմ ընկերները, որ իրոք այդպես էր, որ դու էի նկարագրում։ Ու տենց շատ-շատ էին կողքից ինձ հորդորում, որ հաստատ դու պետք է դառնաս բլոգեր, քո մոտ շատ-շատ լավ ստացվում ու ես այդ կամացքով ասես հավատացի, որ կարամանեմ, բայց դա 2 տարի տևեց։ Եթե դեմ չես, մի փոքր արի կրթության մասին խոսենք։ Արի հասկանանք, ով ես դու մասնագիտությամբ։ Հայերենը մի քիչ իմ մոտ դժվար է ստացվում, որտեղ հայերեն չեմ մտածում, անգլերեն եմ մտածում, դա դրանից է, որովհետև իմ ուսումը Հայաստանում չի եղել։ Դա սկսեմ դպրոցից։ Իմ ուսումը Հայաստանում չի եղել, իմ դպրոցի առարկաները հայերեն չի եղել, այլ լեզվով է եղել։ Դա ուրեմն սովորել եմ դպրոցը ուրիշ լեզվով, համալսարանը սովորել եմ անգլերեն, աշխատել եմ միշտ անգլերեն լեզվի հետ կապված ու ավարտել եմ անգլերեն լեզվի դասատու դասատուամ մասնագիտական ստայլի մարդակ ու քանի որ արդեն տարիներ է աշխատում եմ այս ոլորտով, առանցում ուրիշ աշխատանքով էլ զբաղվել եմ,
Բայց միշտ այնպես աշխատանքի վայրում եմ եղել, որ առաջի լեզուն պետք է եղե անգլերեն, հետո հայերեն կամ ուրիշ լեզվով։ Եվ նրա դու շատ լավ խոսում ես հայերեն, շատ գրագետ խոսում ես հայերեն։ Ես մաքուր հայ եմ, հայ ընտանիքից եմ, 7 պորտ, 50 պորտ, ազգանունս Յանովա, բայց դե ծնվել եմ, մեծացել եմ ուրիշ երկրում ու ուսումս հենց այդ երկրում։ Իսկ երբ ես Հայաստանում։ 2013-ից, 11 տարի։ Դու մենակ ես այստեղ ապրում։ Ամբողջ ընտանիքի սանդամը այստեղ չեն, մամաս պապաս դեստերում են։ Ուրիշ երկրում են։ Այ հետաքրքիր է, հա դու ուսումը ստացել ես, գիտակից կյանքը անցկացրել ես այլ երկրում, փաստորեն։ Այ ո՞նց ես որոշում կայացրել, որ հետս գալիս Հայաստան դու։ Ես իմ երկրից չեմ տեղափոխվել Հայաստան, ուրիշ երկրում եմ ապրել, հետո եկել ենք Հայաստան։ Ու միշտ երազել եմ Հայաստանում ապրել, ու երազանքս կատարվեց։ Ալի խոսենք քո բլոգից, դու համտեսում ես նույնիսկ եղել է դեպքեր, որ թունավորվել ես երեք անգամ։ Բայց դու խոստացել ես քո հետևորդներին, որ շեշտելու ես արդեն, թե որտեղից ես թունավորվել։ Քո բլոգի միտքը որտեղից եկավ, որ չկա sense բան, որովհետև երբ դու հայտնվեցիր ոլորտում, բում էր։ Այո։ Որովհետև ես իմ անձնական էջում բոլոր ֆուտբոլոգերներին, հայաստանի ֆուտբոլոգերներին հետևում էի։ Ու երբ ուզում էի ընկերներիս հանդիպեի, որոշում էինք, որ օքեյ, որտեղ գնանք։ Ու ես դիմում էի ֆուտբոլոգերներին, որ տեսնեմ, որտեղ ինչ է իրանից ներկայացնում։ Բայց տեսնում էի, որ իմ հարցին պատասխան չկար։ Եթե ես ուզում եմ այսօր ուտեմ համով կես հարացան, ուր գնամ։ Ես դրա պատասխանը երբեք չէի ստանում ոչ մի էջից։ Ու որոշեցի ինքս բացահայտեմ ու գնում էի տարբեր վայրերում, կեսարաղցան ուտում էի ու հասկանում էի, օքեյ, այս վայրը ամենալավն է։ Այս մեկը ստենց է, կամ այն է, այնց է։ Ու էսի անընդհատ տարածում էի իմ շրջապատ մարդկանց հետ։ Ասում էի, այս ինչ բան է, իրանց մոտ հետաքրքիր է, որովհետև իրանց սոուսը շատ օրիգինալ է, ինքս եկե ձուկի համ կեսարաղցանը։ Ու տենց, քանի որ մեկը չկարծավ իմ հարցին պատասխանին, ինքս իմ մեջ որոշեցի, որ մի օր ես էսի, այս խոսքը վարասում 7 տարվա առաջանը։ Ու որոշեցի, որ հա, հաստատ մի օր ես էսի կբացահայտեմ ու մարդկանց որոշումը կհեշտացնեմ։ Ու այն ժամանակ մտածում էի, որ դա կանեմ իմ անձնական էջով։ Ահա։ Ում որ պետք է ես դա կփոխանցեմ։ Բայց դա ընթացքում պարզվեց, որ ես կարող եմ բլոգեր դառնալ։ Բայց ասեմ, ես երբեք չեմ երազել։ Ես դա եմ ուզում հասնել։ Երբեք չեմ երազել հայտնի բառը մի քիչ ասած too much է, չա։ Ինֆլուենսեր դառնամ կամ բլոգեր դառնամ։ Երբեք չեմ երազա դրա մասին։ Դες, երբ որ դու սկզբում խոսեցիր բլոգի մասին, ասացիր, որ երբ որ ուզում ես սկսել, չգիտեի, օրինակ, էսս Երևա չէ, այսինքն դու դուրս ես վիդեո են արեցի։ Վիդեոյի, հա։ Էս գնացինք քուիրկիս հետ, որոշեցինք, որ չգիտեի քուիրկիս հետ անեմ, թե ինքս առանձին լինեմ իր հետ, կիսվեցինք, ասաց, չէ, ես չեմ ուզում վիդեոում Երևան։ Ես էլ ասացի, օքեյ, թող մենա գես Երևան, բայց այսքանս։ Ահա։ Վիդեո նկարեցինք մի վայրը ու մի բանը պակասում էր, հա, սերունը, բայց մի բանը պակասում էր, շունչ չկար այդ վիդեոյի մեջ։ Ու ոնց եմ իրա մասին խոսալու, այդ էլ չգիտեի այն ժամանակ։ Ինչի՞ չէիր ուզում, որ ամբողջական դեմքդ Երևար, կոմպլեքս ինչ որ կար։ Հա, կոմպլեքս, 100% կոմպլեքս է, որ կասեն քիթդ մեծ է, աշկերդ չգիտեմ ինչ է, ինչ ես տենց ուտում կամ ինչ ես տենց ծամում, ձայնը սիրուն չի, ինչ ես այսպես խոսում, ես ինչ ակսենտա դու ունես, տենց։ Ահա, կոմպլեքսն է, միշտ կոմպլեքսն է ինձ հետ պահը։ Մի հատ ընկերի ունեմ, որ շատ-շատ էր ինձ location չում, որ պետք է սկսես։ Ինքը անընդհատ ցենց վերջի 6 ամսվա վրա ասում էր, ինչ էլ է բլոգը, սկսում ես, թե չէ։ Ես քեզ տալիս եմ միամի ժամանակ, կամ սկսում ես, կամ մեր ընկերությունը վերջանում է։ Էվերին խոստացա, որ հաստատ մայիսին կսկսեմ ու սկսեցի։ Դու հիմա դասավանդում ես, նայե։ Աշակերտներ ունես, օնլայն աշխատում ես, թե ինչ որ ուսումնական հաստատ։ Օնլայն ունեմ, եթե Հայաստանից դուրս եմ, բայց օնլայնը չեմ հավանում, ավելի շատ face to face-ը։ Շատ լավ։ Իսկ բլոգի հետ կապված ամ, դες, դու բավականին կարծես թե ներդրում ել անում ես, այսինքն ֆինանսապես։ Ես առաջի վիդեոմ որ դեղադրեցի, դա ճուրոզներ, երկրորդը հայկական ուտեստեր, երրորդը դոնատներ։ Մինչև այդ ժամանակ առաջի 4-5 վիդեոն իմ համար ֆան էր։ Մանավանդ առաջինը, այդ որ վիդեոն նկարեցի ու ուրբաթ գիշեր ժամը 11:30-ից, որոշեցի այս վիդեոն post անեմ։ Շատ սխալ օր, շատ սխալ ժամ։ Ու տենց բում արեց։ Առաջի քանի վիդեոները իմ համար պրոստը ֆան էր։ Հետո 5-րդ, 6-րդ վիդեոյի վրա, որ արդեն սկսեցի չեք ցույց տալ ու ասում էի, որ սա գովաշի մագիաս կարծիքն է,
Տեսա որ շատ-շատ է լուրջանում, կոմենտները մի քիչ այլ կերպ է, որ սա գովազդ է, ու իմ վրա շատ-շատ էր վատ դա ազդում, որ ասում էին սա գովազդ է, ես դա գովազդը ոնց պիտի լինի։ Եվ որ սա գնում ես, ժամ ես հատկացնում, գումար ես ծախսում, ու մեկ է սենց ասում են, որ սա գովազդ է, ու որ սենց նեղությունը ծախսենց վարի են տալի, ու որոշեցի մի հատ հետևորդ Ti arajarkov TikTok-um ases vor de yete govashi iarke ink'e leriv im kogne khosum voch te sens ban asmet avel lav klini du vor pes mnatsatsin apatsuits'es vor sa govashi cheke tsustas Սա օքեյ է, կարամ էտի անեմ, որովհետև բոլորը քարտով են վճարում ու սկսեցի սքրինշոթ անել։ Հետո մի օր աշակերտ ցերի մոտ ասես որ դե դի հերիք չի, գոնե ասա։ Ասացի, եթե ես հերիք չի ասել, ես էլ ի՞նչ փաստա։ Ասաց, չէ, բայց դու ասա, որ էսի գովաշի ու քո կարծեքն է։ Ասացի, օքեյ, գրեցի։ Որ ասաց գնաց, ասաց փաստացի, օքեյ, ոնց ասենք, որ ասաց ռիթմը լավ ստացվի։ Ու հետո չգիտեի հիմա իրան որտեղ վիդեոում սկզբում ասեմ, թե վերջում ասեմ։ Առաջի քանի վիդեոները սկզբում եմ ասում, հետո վերջում եմ տեղադրում ու տենց ինքնին ստացվեց։ Ամեն ինչ իր հետևից։ Դու մտածել ես քո մասին ինչ կարծիք ունեն հետևորդները, որ քեզ չեն ճանաչում։ Այն եթե չեն ճանաչում։ Եթե չգիտես, չես մտածել, ես կարող եմ ասել։ Գիտեմ, որ մեծամասնությամբ սիրում են ինձ։ What comment կա, միշտ կա, ինչքան էլ լավ լինես, ինչքան էլ իրանց ուզած անես, մեկը էլի չուզողները կան, չար մարդիկ էլ կան, դա ինչ չի խանգարում։ Իրանք պետք է լինեն, որ հասկանաս, ոչ թե ասեմ, ինչն ես ճիշտ անում, ինչն ես սխալ անում, մեկը չի կարող ինձ ասի, ինչն եմ ճիշտ անում, ինչն եմ սխալ անում, որովհետև ոչ ոք չգիտի, ես ինչքան եմ ծախսում այս վիդեոների վրա։ Իսկ մոտ բլոգեր չկա, որ իր վիդեոները այսքան թանկ արժի։ Իմ ամեն վիդեոները մինչև 25,000-ը ծախսել եմ վիդեոյի համար։ Դա սուշին ա եղա, հետո կեսար աղցան ա եղա, որ շատ-շատ ա գումար ծախսվա, ու առանցի գովազդա, դե ոչ մի վիդեոներս գովազ չի եղա, ոչ մեկը։ Ու ասեմ ձեզ, հենց երրորդ վիդեոից հետո ես գովազդի առաջարկ ստացա ու շատ-շատ մեծ ընկերությունի, որը պահանջեց, որ իրենց անեմ 10-10։ Ու ես մերժեցի։ Ահա։ Իսկ ինչու՞։ Որովհետև այդպես չի աշխատում իմ բլոգը։ Հա, գումարով չեն կարող ինձ առնել։ Հա, այսինքն պետքա էլի գնայի փորձարկումներ անեք, վերջում իրենց անեմ 10-10 ու դրա դիմաց կվճարեն ինձ։ Հասկանալի է։ Այդպիսի շատ կան, չեմ ասում շատ, հազարներ կան, բայց առաջարկ եղել է հենց սկզբից, կարելի ընդունել։ Դա մեծ պլյուս էր ինձ, որ կողքից ֆինանսական օգնություն լիներ ինձ, բայց դե պատկերացեք, քանի ամիս իմ գրպանից գնաց։ Մինչև առաջին համագործակցություն, հա։ Հետաքրքիր է, բայց այդպես ես քեզ չեմ ճանաչում, քո անունը հա գիտեմ, բայց էլ ավել բան չգիտեմ իրականում, բայց այդ տպավորությունը կողքից, քո բլոգի վերաբերյալ էսպիսին է, որ շատ հարուստ աղջիկ։ Ու մի քանի հոգու ես հարցրել եմ, որ տպավորությունը շատ հարուստ աղջիկ է, որ անընդհատ ինքը ճամփորդում է բոլոր խոհանոցները անգիր գիտի։ Իմ բլոգի համար մի անգամ եմ երկրից դուրս եղել, բայց մինչև այդ հա շատ չէ։ Հա, այ հենց հարցը դնանում էր, որ դու այնքան ես եղել երկրից դուրս, որ դու գիտես ինչեր կա։ Անկես իմ QA-ի մեջ մի անգամ եմ QA ունեցել ու հարցրել են, որ ինչ երկրներում եմ ճամփորդել եւ ապրել։ Ես այդ հարցին չեմ պատասխանեմ, ինչի, որովհետև կողքից մտածել եմ, կարող է լինեն հետևորդներ, որ չեն կարող ճամփորդեն, ու ինչի հիմա ես շոաֆ անեմ, ասեմ ես եղել եմ 20 երկիր ու 50 քաղաք։ Իմաստը չհասկացա, որ այդպես թվարկեմ, ասեմ այսքան երկիր եմ տեսել, այսքան քաղաք եմ տեսել, դրա համար այդ հարցին չեմ պատասխանեմ, բայց այդ արքիրը որ մարդիկ այդպես կարծեք ունեն իմաստին։ Քանի որ մենք հիմա խոսում ենք ուտելիքներից եւ համերսնվելուց, ու դու հիմնականում ոնց հասկացել ես, դրսում ես սնվում։ Ես առաջարկում մի օր այցելես մեր գործընկերոջ մոտ The Garden, չնայած մենք հենց այնտեղ էլ հանդիպել ենք, դու այնտեղի հաճախորդներից ես, այնտեղ շատ համեղ, ֆանտաստիկ ուտելիքներ կան, եթե ծովամթեր, սթեյք սիրում եք, դուք էլ հետևորդներ ջան, համեցեք։ Հա, ես իրանց գարեջուրի համար գժվում եմ, պան Շտեփանը իմ ամենասիրած գարեջուրն է Հայաստանում։ Իդեպ Հայաստանում հենց միայն The Garden-ում կա։ Այո, ողջունում եք մեր գործընկերոջը The Garden-ին։
կարելի հասկանանք ոնց է ստացվել, որ մարդիկ քեզ չեն ճանաչում, բայց քո քիմքի վրա այնքան վստահ են համայն, որ դու ասում ես այս տեղին նահամը, մարդիկ գնում են հենց այդ ասում են, հա ինքը ասել է, դապճիկը ասել է, որ այդ տեղին նահամը, գնանք այդ տեղի, օրինակ աղցանը փորձենք։ Այդ վստահությունը դու ամեն դեպքում վաստակել ես արդեն։ Այդ պատասխանատվության մասին արի խոսենք։ Շատ մեծ պատասխանատվություն կա իմ վրա, շատ ճիշտ է, անընդհատ իմ մեջ դա արթնանում է, որ պետք է ճիշտ ընտրություն անեմ։ Դա ոնց եմ անում, ես որ համտեսում եմ, իմ հետ տանում եմ տուն։ Բոլորի մոտ տպավորվածա, որ ես այդ ամբողջը այդ պահին ուտում եմ ու վերջացնում, չէ, իմ հետ տանում եմ տուն, որ տեսնեմ, անման եթե տաքսնունդա, կապ չեն, տաքսնունդա կամ սարսնունդա, մեկա պետք է հասկանամ, ինքը երկու ժամից հետո հավի կամ տավարի մսի համի փոփոխությունը ինչ վիճակի է, կամ ինչքան է համփոխում, որ թարմ է, տաք է, ամեն ինչ էլ համով է, թեկուզ քարն էլ համով, անման եթե սոված ես, բայց դե, հա, ես համի վրա աշխատում, այսինքն Էլի քանի ժամյան փորձարկում եմ, եղել է դեպք, որ գնացել եմ կրկնակին վճարել եմ, որովհետև վստահ չեմ եղել, ճիշտ եմ գնահատում, թե ոչ։ Եթե 7 եմ նշանակում ճիշտ է, թե 10, այդպես։ Այսինքն դու լրիվ անկեղծ ես քո հետ եղել։ Հա, լրիվ, 100%։ Դե որ ճիշտ։ Դե որ գումար ես ծախսում, արդեն շատ-շատ պետք է զգուշելես ամեն ինչի վրա։ Այ հետաքրքիր է, տես ուտելիքներից բացի, այ հայկական արտադրանքների ինչպես ես նայում։ Նորաձևությանը հետևում ես հագուստներին, հայկական բրենդներին։ Շատ-շատ եմ գնահատում հայկական ֆիրմաներին, ես միշտ կողմ եմ եղել հայկական, անգլենով ասում են support Armenian product։ Ես վարել եմ հայկական բլոգ, Armenia travel blog, ու իմ բլոգի մեջ միշտ ցույց եմ տվել հայկական ուտեսները, հայկական արտադրանքները ու հայկական վայրերը, ու հաշատ կողմ եմ։ Ես քեզ ուզում եմ նվեր փոխանցել Քրիստի բրենդից, Քրիստինա Գրիգորյան, դիզայներ, ոճաբան, քեզ համար նվեր քարտ եմ պատրաստել։ Ես այսօր եմ կայցելես այնտեղից։ Հաստատ։ Ապրենք, շատ-շատ պահարանում կավելանա եվս մի գեղեցիկ զգեստ։ Ավ, ներսը շատ, ապրենք։ Քեր շնորակալություն։ Գեղեցկությունը գույների ճիշտ համադրություն է և ոճի ճիշտ ընտրություն է։ Ամենագեղեցիկ գույնային համադրությունը բնության համադրությունն է, բնությունը ինքը ստեղծում է գեղեցիկ գույներ։ Իմ առաջի քայլերը նորաձևության աշխարհում ես սկսել եմ արտահագուստ կարելուց։ Որոշեցի կարեմ արտահագուստ մատուցողի համար, որ մատուցողը էլ ավելի գեղեցիկ լինի, էլ ավելի վստահ լինի։ Այդ գեղեցիկ հագուստը շատ արագ վաճառվեց, և ես հասկացա, որ կարող ենք նաև իրականացնել անհատական պատվիրներ։ Ես որպես հագուստի դիզայներ շատ եմ ցանկանում օգտակար լինել, փորձում եմ միշտ ճիշտ հագուստ ընտրել հաճախորդի համար, թաքցնել իր թերությունները, ընդգծել իր առավելությունները։ Մեր բրենդը նախատեսված է ամբողջ ընտանիքի համար, տղամարդկանց, կանանց և երեխաների համար։ Մեր բուտիկում կան պատրաստի հագուստներ, որտեղ ցանկացած մարդ կարող են գտնել իրենց չափերին համապատասխան հագուստ, և ատելիեում կարող են պատվիրել ցանկացած հագուստ, որը իրենց անհրաժեշտ է։ 11 տարի է, մենք դեռ չենք ունեցել դժգոհ հաճախորդ, ինձ համար դա մեծ չափանիշ է։ Այ հետաքրքիր է, քանի որ դու ի սկզբանե ունեցես կոմպլեքսներ, դա հաղթահարել ես, արի հասկանանք կոմենտների, այդ վատ կոմենտների հարցը ոնց ես եղել ու ոնց ես հաղթահարել, թե դեռ չես հաղթահարել։ Այդ ինչ որ դեռ ես չեմ կարող հաղթահարեմ, դա որ ասում են գովազդա, գովազդը բոնս պիտի լինի, ու 8 ամսից հետո դեռ չեն կարող համակերպեն այդ վիճակով, որ մարդ էլ կարող էսպես լինի, գնա իր գրպանից վճարի ու ձեր գործը, ձեր ընտրությունը հեշտացնի, էդի չեն կարող հասկանան, չեն կարող ընդունեն, էդի իմ համար ամենացավալինը։ Բայց հետաքրքիր է, երբ դու քո գովազդի, օրինակ գովազդ ես անում, վերջում ասում ես, սա գովազդ է, բայց իմ անկեղծ կարծիքն է, մեկը էլի չեն ընդունում։ Հետաքրքիր է, ինչ չեն ընդունում, գիտեք, ինչը չեն ընդունում, որ ինտերվալը պահի, արդեն գովազդ շատ եղավ։ Եթե ասեմ ինտերվալը պահեմ, պետք է 50 հատ գովազդանը միջով հավասարակշռվի, որ այսքանը գրպանից եմ տալու, թե հիմա մեկի չէ, ինձ օգնական։
Ինչև այսօր պատրաստես պատասխանել կոմենտներին։ Ես ասեմ դեզ, ես ամեն ինչը իմ աչքից հեռու չի մնում, ես կարդում եմ կոմենտները, ու ինչքան պետք է լինում, պատասխանում եմ, բայց եթե կա էլի կոմենտ, որ իմ աչքից հեռու անանացը, կարդանք։ Հումորով ենք մոտենալու կոմենտներին, հետաքրքիր պատասխաններ ենք տալու, բայց մինչև կոմենտներին անդրադառնալը, մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուր ենք խմում եւ անցնում ենք կոմենտներին։ Պետք է։ Այո։ Մեր ջուրը եկավ։ Մերսի։ Առաջարկա փորձես։ Մոռացել էի ես դա։ Մի շիրս այ մոջը։ Շիրս։ Փորձարկում ենք ջուր։ Սմեցի մի կում։ Եվ ինչպես ամեր գազավորված ջուրը։ Շատ լավն է։ Սկզբում սա քեսումա ծանրա, բայց այն էս փափուկա իշնում։ Բայց սա շշալիցված ջուր չի։ Սա անմիջապես ծառայքից եկող գազավորված ջուր է։ Որտեղից։ Երևան։ Որտեղ Երևանի որտեղ։ Կրոհե բլյու արտադրանքն է։ Կրոհեն գերմանական աշխարհահռչակ սանտեխնիկայի սրահն է, եւ կրոհե բլյուն իր սորակներից մեկն է, որը անմիջապես գազավորված ջուր է տալիս սորակից։ Եվ եթե հետաքրքրում է, ասես ցանկացած տանն ես, կարաս ստանաս։ Այո, այո։ Եթե դու հավանում ես, կարող ես այցելել Դավիթան հաղթինը։ Այնտեղ արդեն սրահում կարող ես փորձարկել անմիջապես սորակես լցնել ջուրը խմել, եւ եթե հավանես, դու արդեն պատվիրում ես եւ դու տանը ունենում ես մշտապես բացի ծորակային սովորական ֆիլտրացված տաքսառը ջրից, նաեւ գազավորված։ Իդեպ սա շատ գազավորվածն է, բայց նաեւ թույլ գազավորված էլ կա։ Ընտիր։ Խմիչք։ Չէ, իրոք շատ լավն է, չգիտեի, սրա մասին ես չէի լսել, բայց ընտիրա։ Չէ շատ, դե պա գերմանացիներն են, է։ Այ հիմա դու ասա, սա գովազդ է։ Սա գովազդ է, բայց իմ անկեղծ կարծիքն է։ Միատա լուս։ Հաստորեն գովազդների ժամանակ ամեն ինչ հավանում եք, դե որովհետև չեք կարա չհավանեք։ Ուշադիր դիտեք, որովհետև ոչ թե բոլորն են բարձր գնահատում։ Հիմա մի հատ գաղտնիք ասա, դու ո՞նց չես չաղանում։ Հեսա բոլորի հարցն է։ Շատ-շատ եմ ստանում ես այս կոմենթը, մանավանդ TikTok-ում, ո՞նց չեմ չաղանում, մեկ է, որ ես համտեսում եմ, չեմ կարա ամբողջը ուտեմ, մանավանդ չեմ կարա 8 հատ շարմա չեմ կարողանում ժողովուրդ, բնականաբար 4 հատ կծում եմ ու ցենց որ հիշեմ համը, կարողանամ համեմատեմ։ Ու ասում եմ, տանում եմ տուն, էլի համտեսում եմ։ Ու ոնց չեմ չաղանում, եթե չհետևեմ 100% չաղանամ։ Ուրեմն մարզվում եմ։ Դա էլի մացանք քո մասին, դու մարզվում ես։ Այո, այո։ Այդքան խաշուտ էլ կլինի մի օրում։ Խաշը դե ասում եմ, ամբողջը նույն օրը չեմ կերեմ, համտես եմ անում, որ կարողանամ համերը հիշեմ, եւ եթե շատ-շատ եմ հավանում, ամբողջը այդ պահին վերջացնում եմ, այլ 10-ից 10-ը չի գալիս տուն։ Սա շատ հետաքրքիր է։ Քո ձայնով ենք կարդում։
Ես էլ ավնը։ Ես կարդամ, թե դու կարդաք։ Դու կարդա։ Նայեցի հոլովակը։ Դիետայի վրա։ Դա դիետայի վրա։ Սպասեցի 15 րոպե։ Վազեցի սառնանի մոտ ու սկսեցի ուտել։ Քյոթա։ Դուրս գալիս է այս տիպ կոմենտները, որ հումորով են մոտենում ամեն ինչին, դուրս գալիս է։ Այ շատ հետաքրքիր կոմենտ, միշտ վերջինն ես հավանում։ Այսի վերջինը։ TikTok-ում են շատ-շատ այս հարցը տալի, ոնց է, որ վերջին ես հավանում։ Ու հաստատ իրանք 9 տարեկան, 8 տարեկան երեխեք են, որ չեն կարող պատկերացնել, որ ոնց եմ այդ վերջինը հավանում։ Ահա, եւս մեկ ապացույց, որ Հայաստանում իսկական թաբուլե գոյություն չունի։ Համակարծիք ես։ Չէ, համաձայն չեմ այս կարծիքին, որովհետև թաբուլեն, ասենք, տոլմայի պես հայկականը, ամեն ռայոնը ունի իր ձևը, հա։ Եվ կա սիրիականը, կա հայկականը, հայկականը քաղաքից քաղաք տարբերվում է։ Ու չես կարծես, որն է օրիգինալ, որն է ճիշտը։ Թաբուլեն են այդպես է Սիրիայում, հուսիսային հարավը, իրարից տարբերվում է թաբուլեի պատրաստելու ձևը։ Ես ասում եմ, էլի համեմատում եմ մեկը մյուսի հետ։ Ահա, փորդ փակիր։ Այ, որ փորս փակեմ ձեր խնդիրներ գլուցվի։ Ահա, օրինակ հարցնում են։ Ինչից է, որ ձեր գրածնենել եմ ձեր ձայնակարգում։ Այո, ես շատ եմ գրում, մանավանդ inbox, DM շատ եմ գրում, որ ձեր ձայնով եմ կարդում, ինչի։ Տպավորված է երևի, չգիտեմ։ Այսքան ձեր հաշվին գնում ու մեր համար փորձարկում եք, չնայած որ քանի անգամ թունավորվել եք, միևնույն է, բլոգի ու մեր համար անում եք։ Շատ շնորհակալ եմ, որ գնահատում եք այս տիպ կոմենտները։ Են այնց այնց ոգ է շնչում, որ գնամ ավելի լավն անեմ, թու ավելի շատ ծախսեմ, կարևոր չի, թու 4-7 իրար հետևից ամենը թանգերը գնամ։ Դու իմ դիետայի թիվ մեկ թշնամին ես։ Գրածո։ Կներեք։ Այդ կամ ոնց ես ուտում։ Ու, այս է սիրնիկներ, սիրնիկը ամբողջ կերել եմ այդ օրը, միայն ուտեսներ, որ ամբողջ կերա։ Խելագար եմ։ Որվա վերջում ստացվեց, որ ես կերա, քանի՞ է, 15, 15-ը սենիկ։ Օհ։ Ահա։ Մեր հայկական ուտեստները կամաց-կամաց ոչնչանում են ցավոք, ամեն մի ուտեստ իր երկրում պետք է վայելես։ Որոշ չափով հա, համաձայն եմ, որոշ չէ, որովհետև ասենք թեկուզ հայկական ուտեստ այն, որ ուզում ես պատրաստես ամառ սեզոնին, նույն ուզում ես ծմերը պատրաստես, նույնը չի ստացվում։ Հիմա դուք պատկերացեք, նույն մթերքը ուզում եք ուրիշ երկրում պատրաստեք, բնականաբար նույնը չի ստացվի, դրա համար համեմատելը սխալ բան է։ Ես ճիշտ է, Իտալիայում եթե գերել եմ տիրամիսու, ամենաբարձր գնահատված ռեստորանում, որը Միշելան ստար ռեստորանում է եղել, բնականաբար ես այդ սպասելիքով չեմ կարողամ Հայաստանում համտեսել։ Ու ասեմ, օքեյ, սրանք 5-ից բարձր չեն ու ուրեմն չի կարա հաղթի, չէ, պետք է մի քիչ են հասկանանք ինչը ինչի հետ ենք համեմատում։ Այդքան։ Արի մա հաջորդ կոմենտին անդրադառնանք, իդեպ այս թեմայով շատ-շատ են գրում։ Այո։ Գրել եմ անգամ Փարիզում, այս գները չեն, հենց նույն տեսանյութին ա վերաբերվում։ Մյուս հետևորդներից էլ մեկն է գրել է՝ շնորհակալ եմ ձեր աշխատանքի համար, ինչ լավ է, նման վայրեր չեմ այցելում, ինձ հիմարեցնել թույլ չեմ տալիս նման գներով, նույնիսկ 1200-ն է թանկ 3 կտոր հացի համար։ Այ արի գներից խոսենք, դու Եվրոպայում շատ լինում ես։ Այո։ Հետաքրքիր է գների տարբերությունը։ Շատ-շատ են գրում այս հարցով։ Չեմ կարող ասեմ, որ Եվրոպայում Հայաստանից ավելի էժան է, բայց Հայաստանն կոպիտ ասած համահանել է։ Այդ որ հունական աղցանը, ես ստորիով տեղադրել էի, որ հունական աղցանը ոչ հավ ունի, ոչ միս ունի, ոչ տովամթերք ունի։ 13500 հունական աղցան։ Ընդամենը վարունգ, լոլիկ, բուլղարական պղպեղ, ֆետա, սոխի ծողի։ Ու մի հատ դիտայով 13500 ինչի։ Ու ինչի մենք չունենք ինչ որ կենտրոն, որ գնա հսկի ու չեմ հասկանում այդ ինչից։ Դու նույնիսկ անդրադարձել էիր, որ ամեն այցից հետո գնային տարբերություն ես, չէ՞ նկատում։ Այո։ Վիդեո նկարելու նախկին օրը ցուցակը կազմում եմ, գներն եմ նշում եմ Instagram-ով կամ Google-ով ներկայացրած գները։ Ու գնում եմ, տեսնում եմ գրածա Instagram-ում 2200, բայց վճարում եմ 2800։ Ինչը չեք փոխա։ Դեթ խնդիրը մեր մոտ շատ-շատ կա։ Ու, ես էլ ասեմ, կամ մենյուի մեջ, իրենց մոտ տված է 2200, բայց տպվում է 2800։
Հետի շատ-շատ զգուշեղեք, մանավանդ այն վայրերը, որ խմիշկ են վաճառում։ Շատ տեղին ա մյուս կոմենթը, իդեպ, սա պատահական ստացվեց, բայց ասում են ձեր շնորհիվ ավելի շուտ ձեր վախից սննդի կետերը, ռեստորանները սկսել են լավ աշխատել։ Հույսով եմ, բայց մեկը թույնավորվել եմ։ Տերերը տեղյակ են, որ ձեր նման անհամը համից ա խոսում։ Ես գիտեմ այս գրողը ով ա եղել, ու ինչի համար ա սա գրել, դա բան տեղ չեմ դրել, կարա էլի գրի։ Ամեն դեպքում ակտիվություն եք ապահովում, գրեք։ Բախի ես ինձ տարօրինակ ձևով խոսում։ Եթե խոսքը ձայնի մասին ա, չգիտեմ, կներեք, Աստված ինձ տենց ա ստեղծել։ Եթե իմ ոճի մասին եք խոսում, հիմա ես այդպես չեմ խոսում, չեմ ասում ինձ տվեք մի հատ ջուր։ Ես կասեմ ակցենտի մասին ա խոսքը։ Հա, երևի ակցենտի մասին ա, չգիտեմ, եթե իրանք էլ իմ իմացած լեզվով խոսան, եթե ես այդպես արտահայտեմ, չգիտեմ, ինձ դուրը գա թե ոչ։ Ինչ անդուր ու արհեստական խոսելու ոճ է, ոնց անեմ, որ ձեր վիդեոները չտեսնեմ, ոչ հայկական առոգանություն։ Կարաք ինձ բլոկ անեք, կամ չգիտեմ, հա, բլոկ ամենահեշտ տարբերակն է։ Համատարած ինֆլուենսերների դարում վերջապես իսկական տարբերվող հետաքրքիր կոնտենտ։ Շատ լավ գործ եք անում, հաճույքով դիտեցի բոլոր հոլովակները, մի շնչով։ Շնորհակալ եմ։ Այս տիպ կոմենտները մանավանդ այն սկզբում, այս կրոսանտի վիդեոնը շատ-շատ էր ինձ ոգեշնչում։ Սկզբում շատ-շատ լավ էին գրում, հետո մի պաս սկսեցին դու-դու-դու-դու։ Դե տենց այդքան լսարանը մեծանում ա, տենց դա իրականում նախանձությունն ա գալիս։ Դա հաջողության նշան ա։ Edge անունը, այսինքն Instagram-ի edge-ով եկել էր գրել է հատուկ քեզ համար, սպասեցի 5 րոպե։ Ու սկսեց գրել։ Ես հիմա վերջին կոմենտն եմ ուղարկում, բայց մի բան եմ ուզում ցույց տալ։ Կներեք, համից կացիք, որ տեղական միս է, իսկ մնացածը որ տեղի միս է, կանխաղ շնորհակալություն։ Ես էսի իմ սխալն ա եղել, որովհետև բարբիքյուի լահմաջոն նշված ա անգուս։ Ահա։ Ես ընդ չեմ նշա անգուս, ու ստեղ է, որ ասում եմ հայկական, այնտենց այս տիպի կոմենտ շատ ստացա, դա իմ սխալն ա եղել, որ այն մյուսի վրա չեմ շեշտել, ու ստեղ ասում եմ հայկական, հա, ասում եմ մի քիչ տարօրինակ էր։ Դա ես եղավ իմ համար դաս, որ միշտ ավելի մանրամասն ա եմ։ Հիմա կոմենտները այսքանն էին իրականում, բայց մի տեսանյութ եմ ուզում ցույց տալ քեզ, որովհետև շատ-շատ են էլի քո ֆրազան օգտագործում, սա գովաշ չի, մանկեղս կարծիքն է։ Հիմա հետաքրքիր է, որ սկսել են արդեն տեսանյութերը հրապարակել։ Այս տեսանյութերը դու տեսնում ես։ Եթե tag են անում, այո, տեսնում եմ, եթե tag չեն անում, իմ հետևորդը այնքան cute են, ուղարկում են ինձ։ Դե տեսել ես ինչա կոտորում։ Զուգահեռ փոխարինում եմ ձեր կողմից ամենասիրված վայրերը։ Հյուսիսային թաքի զուգահեռ, վճարեցի 200, սպասեցի 5 րոպե, պատերը յուղոտ, թուղթը թարմ, վեդրոյով ջուրն ու կրուշկեն անտեղի էր։ Ռուսիայի էկոզուգահեռ, վճարեցի 100, մորքուրը համով հոդով, սպասեցի 20 րոպե, էլ պետք չեգավ։ Սիրահարների այգու զուգահեռ, վճարեցի 0, ներսում սիրահարներ կային, դրա համար սպասեցի 30 վարգյան։ Սագովաշ չի, իմ անգեղս կարծիքն ա։ Դա շատ լավ դա իրա։ Ու ասեմ, միայն բլոգերներ, միայն մարդներ, որ ինձանից թույլատվություն ա ուզեցա։ Գրաֆին թույլատվություն։ Միայն անձնավորություն է, որ նախապես ինձ գրելը կարելի ա, ասես բանանեմ, ու ասել է ինչի մասին ա լինելը։ Դա Ռաֆին բարևներ եք ուղարկում։ Սա պետք է լինի օրինակ բոլորի համար։ Իմ ամենասիրածը սա է, հույսով եմ գտնեմ TikTok-ում, ա, ոնց շատ ժամանակ առաջվա է։ I should get some sleep. Շատ կարճ թեթև ու իրականում։ Շնորհակալ եմ քեզ շատ, անկեղծ շատ դրական ես, դու շատ դրական էներգիա փոխանցեցիր մեզ, հույս ունեմ մենք քեզ չնեղացրեցինք։ Շատ հաճելի է։ Քեզ էլ մի փոքր դրական էներգիա փոխանցեցիք եւ հույս ունեմ, որ մենք էլի կհանդիպենք։ Էլի կհանդիպենք։ Ապրեք շատ, շատ շնորհակալ եմ, իմ համար մեծ պատիվ է ստե ներկա լինեմ ու ստե սաթորի նստեմ ձեզ հետ հարցազրույցի անցնեմ։ Շատ հաճելի է։ Շնորհակալություն նմանապես։ Ձեզ մաղթում եմ հաջողություն։ Շնորհակալություն, մենք էլ քեզ լիքը վերելքներ։ Շնորհակալ։ Ես էլ ուզում եմ հիշեցնել, որ մեր գլխավոր գործընկերն է Grohe մասնագիտացված խանութը, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Grohe
կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ անհաղթ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։